Կենթանաբան ակնայգու ղեկավարությունը դեռ չի կարողացել պարզել բնության մեջ բացառիկ մորուքավոր անգերի անկման պատճառը, ահազանգում է այգու նախկին աշխատող Հանուշ Ռաֆայելյանը։ Շրջանառվող մի վարկածով մոտ 10,000 դոլար արժողությամբ թռչունները թունավորվել են, մյուսով ճճու են ընկել, ասում է նախկին անասնաբույրը։ Ինքը անգին է, մորուքավոր, մենք մի մորուքավոր անգղով մի ինքնաթիռ կենդանի ենք փոխանակում անում բերում։ Անկման պաշտոնական պատճառը կենդանաբանական այգին հանրայնացրել է Facebook-յան էջում։ Անգղերի անկումը Երևանի կենդանաբանական այգու կառավարման խորհրդի հունիսի 29-ին նիստի օրակարգային հարցերից էր։ Անկման պատճառները պարզաբանելու նպատակով իրականացվում են լաբորատոր հետազոտություններ, որոնց արդյունքների վերաբերյալ կտրվի հավելյալ տեղեկություն։ Այգում մասնագիտությամբ ռեժիսոր Ռուբեն Խաչատրյանն այլևս տնորեն չէ, նկատում է Անուշ Ռաֆայելյանը, բայց նրա հեռանալուց հետո էլ կենդանիներին հասկացող ղեկավար չի նշանակվել։ Այստեղ է պետք փնտրել կենդանիների անկման գլխավոր պատճառը, համոզված է Ռաֆայելյանը։ Մենք պայքարեցինք, որ ստեղ լինի մասնագետ, որ չլինի ռեժիսոր, մասնագետին փոխարեն բերեցին, ռեժիսորին հանեցին, բերեցին ճարտարապետ։ Վերջին շրջանում ոչ միայն անգերն են անկել, ստուգված տեղեկություններ ունի, կատվազգիների մեջ էլ անկումներ կան, արջերն էլ խնդիրներ ունեն։ Անկումը ապրել Սիբիրյան լուսան, անկումը ապրել Կուլանը, արջերը իրար գզել են։ Իսկ այգում վախի ու արհամարանքի մթնոլորտ է տիրում, ահազանգում են ներկայիս աշխատողները։ Անձնակազմը ճամբարների է բաժանված, ներկայիս տնորենից դժգոհները ենթարկվում են ճնշումների։ Տնորենը արհամարում ընդհանրապես չեն ուզում բարեպտա, չեն ուզում խոսալ, ասեմ ձեզ։ Դժգոհներին հերացնում են աշխատանքից ամեն մանրուքի համար, ասում է Սեդրակ Ազատիկյանը։ Նա օրինակ կորցել է աշխատանքը, քանի որ հիվանդ էր։ Աշխատում ես աշխատի, թե չէ թող քաշի գնա, զամ դիրեկտոր մարդ։ Շահգոզման բաժնի պետ։ Հնչեցված մեղադրանքներին կենդանաբանական այգու պատասխանը լսել չստացվեց։ Անվտանգության աշխատակիցները փակեցին լրագրողների ճանապարհը, հետո պարզաբանեցին, ղեկավարությունը առաջիկայում ասուլիս կտա։ Արսեն Թումանյան, Վարամ Ստեփանյան, լրաբեր։